Գործել եմ ոնց են։ Նախտական երկու ժամից պատրաստ եմ։ Լուրջ ես ասում։ Կարող զանգես պայմանավորվում ես։ Դեռ քեզ դու լուրջ եմ ասում։ Այս գծագիրը որ հաստատվեց, մենք միլիոնատեր ենք դառնալու։ Ես ամեն ինչ արում եմ, որ հաստատվի, բայց դու ինձ խանգարում ես քենը։ Զանգում եմ պայմանավորվում։ Ասա երկու ժամից հիմա չէ։ Երկու իրեք ժամ։ Երկու թե իրեք։ Իրեք գնա։ Ինչ ա պետք բերեմ, կոֆե, չայ։ Ոչ մի բան։ Հաստա ոչ մի բան պետք չի։ Գնա ախպերս։ Լավ, զանգում եմ։ Հասկացա, չեմ հանգարում։ Պատկերացնում ես, ամեն ինչ մեր պլանավորածից է լավ գնում։ Ես էլ եմ ոգևորված։ Պատկերացնում ես, մի քանի ժամում գծեցի ամբողջ նախագիծը։ Ուսած ոգևորված որ աշխատես, մենք միլիոնատեր ենք դառնալու։ Գոր դիտես, չէ՞, ուսանողական տարիներից երազանքն է եղել այս նախագիծը գծել։ Ու այսօր այդ երազանքը իրականացել։ Ռախակոմ ռախտես։ Հե գնացինք։ Գնացինք։ Մարտում ասելի 6-ն ենք գալու, բայց ժամանակի չունենք գնում։ Ուզես ուշ գնանք։ Չէ, ի՞նչ տարբերություն, գնացինք։ Հա ո՞նց են կարող հետդ գամ։ Չէ, դու մնաս տեղ, իմաց չունի գալը։ Դե էստը կնայնացեք գնա։ Աստված մեր հետ։ Մեր հետ է։ Այն օրը մի քիչ կասկածում էի, բայց հիմա հաստատ գիտեմ, մեր հետ է։ Դա մեր գործն է։ Հելո։ Գնացինք։ Հա, եղավ։ Եղավ։ Հա, ստորագրին։ Հլո։ Նայ, նայ։ Շնորհավոր ախպերս։ Շնորհավոր։ Մեր առաջի գործն, բայց վերջինը չլինի։ Ինչ ես ասում, всё, ցանստը իրա դեռ ենք աշխատելու։ Ու ես քո արագ աշխատելու տանտելով, մենք շատ արագ ենք առաջ գնալու։ Ես միշտ էլ պատրաստ եմ գործան, հետա քրքիր ու կրեատիվ պրոյեկտներ լինեն, նախագծերը հաստատ շուտ գտան այսպես։ Դուրամ դու գծագրում ես, ես էլ ներկայացնում եմ։ Պայմանավորվեց իրսը։ Չասես նարդի ես առնում։ Նարդի չէ, բայց մի հատ շախմատ ուզում եմ պապային առնեմ։ Հա, ես էլ եմ գնում ապա։ Ես զարս փող անգնում, մի անգամից ուզում եմ տնեցիներին մի նվեր առնեմ։ Հաստեղ մի տարի առաջ մետ լավ շախմատ էի տեսել, ուզում էի առնեի պապային, են էլ չհասցրեցի։ Բայց ես թվում շատ ուրախանա։ Մի տարի շատ չի, կարող է առասնի։ Դե նման մի բան կնայեմ, էլի, կարևորը հիշվող նվեր էլի։ Աշոտ ջան, արդեն ասացի լավ առաջարկա, բայց պետք է մերժեմ։ Ես քեզ լավ բան եմ առաջարկում։ Ասում եմ թող քո ֆիրման մտնի իմ ընկերության մեջ, դու էլ կլինես տնօրենը։ Եվ ֆիրմայում քո տոկոսը կունենաս։ Ես այնպիսի բան եմ առաջարկում, որ հրաժարվելը անիմաստ է։ Դե ես էլ եմ այդ ասում, էլի, ինձ առաջարկես անում, որ մերժելն անհնար է։ Բարի քնարկենք։ Ավելի ճիշտ, եթե քնարկենք։ Երբ Գործը վաղվան չեն թողում։ Հիմա եկեք։ Լավ։ Լավ, արի հանդիպենք։
ուղղակի առաջարկն այնքան անսպասելի էր, որ չգիտեմ։ Լավ, լավ, արի հանդիպենք։ Ինչ ասում։ Առաջարկումը պարտներ է դառնում։ Որտե՞ղ խելով էր։ Այդ արթվասը մի հատ ես նարդի չառնամ։ Գորելը մի ռոպե արի էլի։ Սխալ ենք անում, աղբեր ես գնում ենք։ Ինչի համար։ Այդ մարդը առաջարկ արելա, մի անգամից ոգևորվել ենք, վազում ենք մոտը։ Կարող է ես ամինչը թակարդը։ Դե դրա համար մի հատ առաջարկը լսել է պետք։ Հա, բայց այդ մարդը առաջարկը արել է արդեն։ Չգիտեմ։ Նայ, զանգի իրան ասա աղբերաս, կարևոր հանդիպումներ ունենք, այսօր չենք կարա գանք, վաղ գնանք։ Հա, բայց այդ մի օրը մեզ ինչ է տալու, կամ ինչ է փոխելու։ Դե այն է փոխելու, որ ինքը կհասկանա, որ մենք փողի հետևից չենք ընկնում։ Ինքն էլ է ժամանակին փոքր օֆիս եղել, այդ հիմա է, որ մեծ հոլդինգ է դարձել։ Ու համ էլ ինչի համար պետք է ուզենա քո հետ համագործակցի։ Քեզ ասում եմ։ Դե ես իրան ասել եմ, որ ես մենակ ձեր օֆիսի հետ եմ աշխատում։ Լավ, ինչ ես ասում, ասեմ, չէ՞։ Ասա այսօր չէ, հա, գնա։ Լավ։ Ես դուք ելի ստեղ եք։ Աղջիկ ջան, ինչ ես ուզում ընդհանրապես ինձանից։ Ասա տան վերջացնեմ գնամ, ինչ ես ուզում։ Ես ոչ մի բան քեզանից չեմ ուզում, ես ստեղ եմ աշխատում։ Օխ։ Ինչ ես աշխատում։ Տալի եմ։ Այսինքն ուզում ես ասես դու ստեղ օֆիսում։ Վալի Պարկովշիկյան։ Գնացեք, գնացեք։ Ապեր, դավայ։ Հաջողություն, մենք գնացինք։ Գնա, առանց բանել չես կարա գնաց։ Բանալիներս դու։ Գնա։